Տաճան, հաջան, ինչ կա? Հեչ, բալես, ճաշ եմ սարքում։ Այդ դու ինձ ասելու բան չունես? Ինչ ասեմ, բալա ջան։ Դե չգիտեմ, տատ, մաման ու պապան առավոտից ինձ ինչ-որ սենց լավ-լավ խոսքեր են ասում։ Ասեցի դու, երկու բառ կարողա դու ինձ ասես։ Փաստորեն ճիշտ եմ նկատել, ինչ-որ տարօրինակ էին իրանց պահում։ Փաստորեն քեզ էլ են այդ բախտին արժանացրել։ Հա, կողքովս անցան, ինձ չնկատեցին էլ, բայց ես որ կողքից նայում եմ իրանց, ինչ-որ տարօրինակ էին երկուսն էլ։ Պարզա։ Եկ արինամ։ Հա, բալես, գնացի նյարդերս քայքայեցի ու եկա։ Այսինքն։ Պետք չի քեզ ավելորդ բաներով ծանրաբեռնես։ Գիտես ինչ եմ ուզում։ Ուզում եմ միասին սողջխում եք։ Հա, տատին ասեմ, թո կազմակերպի, տատ։ Չէ։ Ուզում եմ ես ու դու միասին խում եք։ Չեմ ուզում տատիկիդ պատրաստած սուրճը։ Իսկ հետ տանն է։ Չէ, պապան ինձ սիրուն խոսքեր ասես ու տանից դուրս եկավ։ Դե գնաս սուրճը։ Ես համարձակություն կհավաքեմ ու Ռոզին կասեմ ճշմարտությունը։ Այո, կասեմ, հոգիս կթեթևանա, դրանից հետո ինչ ուզում ա թող լինի։ Հենց այսօր էլ կխոսեմ Ռոզիս հետ։ Ասածդ չեմ ընկալում, պապի։ Ինչ որ իմ աղջիկը Անուշը եղել Ավետի առաջին կինը։ Հայ, երթվում եմ, չեմ ընկալում։ Ինձ համար էլ բարդ էր, դրա համար պետք է ստափվեմ, ոտքի կանգնեմ, որ մեղավորներին պատժեմ։ Մի րոպե, ինչ մեղավոր, ում պատժես։ Գև, դա կպարզեմ, երբ հանդիպեմ Ավետին։ Չես հանդիպել։ Չէ, բայց այդ պահն էլ կգա։ Ավետը չի կարա երկար խուսափի ինձնից։ Ես ունեմ հորաքույր, ով եղել է ձյաձ Ավետի կինը։ Դու պետք է ինձ օգնես, որ գտնեմ հորաքրոջդ։ Ես ամեն բան կանեմ, որ դու գտնես, մենակ թե դու չլարվես ու հանկարծ չվատանաս։ Մամա, ես տենց էլ չհասկացա, թե որտեղից ես ջղայնացած եկար։ Հողը ոտքերից տակից գնում այո։ Ես ես ամեն ինչին շատ դժվարությամբ եմ ասել։ Շատ դանդաղ ու երկար եմ ասել, բայց հիմա աննկարագրելի արագությամբ լուծվում է։ Մեկա, քո ասածներից բան չեմ հասկանում։ Թող փլուզվի, թող քարը քարին չմնա, ինձ համար միևնույնն է։ Ինձ համար ամենակարևորը մի բան է, որ դուք լավ լինեք, դու ու Մաշա։ Բայց մենք լավ ենք, մամ, թե լավ չենք։ Իհարկե լավ ես։ Ես իմ հակգամ։ Մամ, էստեղ խոսի, եթե իհարկե գաղտնի բան չունես։ Իմ հակգամ բալես։ Ես սպասում էի քո զանգին, հիմա ուշադիր լսեց, թե ինչ ես անում։ Իմ աղջկա հայրը դու չես։ Ասա, որ չես ներում ինձ, ասա, որ հատում ես, ասա, որ վրեժով ես լցված իմ հանդեպ, ինչ ուզում ես ասա, բայց ոչ դա։ Ես ընկած մեր երեխուն եմ մանգալիս այսքան ժամանակ, իսկ հիմա երկուսով մենք ավելի հեշտ կգտնենք։ Սթափվիր, ասում եմ, իմ երեխու հայրը դու չես։ Չէ, ես գիտեմ,
Ես գիտեմ, որ ես եմ եղել քո առաջին ժողովուրդը։ Ինչի՞ ես այդքան վստահ։ Իսկ ինչու՞ չես մտածում, որ ես քեզ կարող իսկապես խաբել եմ։ Մի արա էլի, մի սկսիր։ Առանց էդ էլ լավ չեմ։ Պետք չի այդպիսի դաժան կատակներ անել։ Հա, իմ կյանքում եղել ա մարդ, ում ես հավատացել եմ։ Իսկ այդու շատ ճիշտ վարվեցիր, որ ինձ չհավատացիր, որովհետև են գիշեր, ես քեզ խաբել եմ։ Ասա, որ խաբել ես, ասա, որ սարքել ես իմ ու Անուշի գլխին։ Ստում ես Անուշ, Անին ինձ խոստովանելը։ Ինչ ա խոստովանել։ Իսկ ինչի՞ չես մտածում, որ ես Անի տել եմ խաբել։ Անուշ, հասկանում եմ, դու ինձ պարզապես վրեժ ես լուծում, բայց մի արա, պետք չի, սա քո ոճը չի, դա դու չես, քեզ մի կեղտ ուտի։ Իմ հոգին էլ կտոր-կտոր մի արա, հա։ Կարող ես հանգիստ լինել, դու չունես կորած աղջիկ, ում փորձում ես գտնել։ Ես քեզնից հենց էստեղ ներողություն եմ խնդրում քո կյանքը խորտակելու համար, ու դու ինձ ասում ես, որ խաբել ես ինձ, էդ ո՞նց։ Դու անմեղ ես, ես եմ մեղավոր, կարող ես հանգիստ խղճով ապրել այսուհետ։ Ո՞նց թե, սուտա, սուտա։ Չէ, դու չես գնա, այն բանից հետո, որ դու ինձ գետին տապալեցիր, դու չես գնա, ես իմ ամբողջ կյանքում ապրել եմ մեղքի զգացումով, ես Անի ինչ եմ հանդուրժել։ Իսկ դու կանգնել ես ինձ ասում ես, որ… Ես կանգնել եմ ինչ եմ ասում։ Ես ասում եմ, որ այն ժամանակ ես վախենում էի, իսկ հիմա շատ է փոխվել, ամեն ինչ է փոխվել։ Կներես, որ 20 տարի ուշացումով համարձակվեցի քեզ ճշմարտությունն ասել։ Անուշ, Անուշ, մենակ չասես, որ զանգել ես, թե իմանաս ոնց եմ։ Ինչի՞, հնարավոր բան չի։ Հնարավոր ա, ուղղակի ավելի շատ զարմացած եմ։ Ուր ես դու, Եվա, տանն ես։ Հա, ինչի՞։ Ուղղակի, ուզում եմ գամ ձեր տուն։ Չեմ հասկանում, Արամ, ես դու որոշել ես այսօր ինձ զարմացնես։ Հիմա կարամ գամ, թե չէ։ Իհարկե, եթե ուզում ես, ոչ մի խնդիր, ուղղակի ուզում եմ հասկանամ, թե երբ ես գալու։ Հիմա։ Ես լավ բանա գիտես, արժի սրանով ով լավ իրան չպայ ձգել։ Կարջանի մոտ վատ ապրանք չկա, ինչ ես նայում, բան ես առնելու։ Բնայում եմ էլի իմ համար, խոսքի պերֆերատոր եմ ուզում, ինչ արժի։ Կարջան, աղբոր պես արի դուրս գանք, հետո կնայես էլի։ Վլադիմիր, կարող ինձ քավոր գային ես աղբեր։ Հը՞։ Ինչ հը՞, ասում քավոր կանգնես ինձ։ Ռոզի հետ հաշտվել ես։ Չնայած ինչ եմ շշխոսում, Ռոզի հետ ամուսնացած է, ինչ նշանվելու մասին ա խոսքը։ Աղբեր, ուզում նշանվեմ Արմինեի հետ։ Կարջան,
Կարող ես միջև Արմինեի հետ նշանվել գնաս մի հատ գլուխդ ստուգել տաս։ Ապա հիմա ինձ քավոր կլնես թե չէ։ Իհարկե չեմ կանգնի Կար ջան։ Դու Արմինային սիրում ես, որ ձեզ քավոր կանգնեմ։ Մաշի հետ դարը փորձը քեզ դաս չեղավ, չէ՞։ Ռոզայի հետ հարցեր փորձը դաս եղավ։ Չեմ կարա Կար ջան։ Քավոր գնիկ չկա։ Ոչ չկա։ Կա։ Բա ծինուլը հիմա լուրջ ես ասում է դիկար, մոռացել ես, որ Ձինան Ռոզայի ընկերուհին է։ Պարզ չի, որ ինքն էլ ա դեմ։ Դիկար, արի գնանք ճանապարհին կխոսանք, էլի։ Ապեսի տանում եմ հետս։ Հարցնում ես կարելի չի կարելի, ոչ թույլտվության ես սպասում, քշում գնում ես քո համար։ Տատի Եվան տանն է, ինքը գիտի, որ ես գալու եմ։ Տանն է, բայց Եվան ուզում է քեզ տեսնի։ Տատիս, եթե Եվան չուզենար, ես այստեղ չէի լինի։ Իմ թոռնուհին ես չոբանի մեջ ինչ ա գտել, չեմ հասկանում։ Զարմացա, որ ասացիր գալու ես։ Դե դաս տեսնում ես ստեղ եմ, չնայած նրան, որ մեր սիրելի տատիկը ինձ ոչ էլ ներս էր թողում։ Դե տատին մեղադրելու չի, ինպես զարմացել է։ Լավ, հիմա ուզում հասկանամ, ինչ ես անում մեր տանը։ Ոնց ես։ Չէ, լավ էլի։ Ուզում հասկանամ, ինչի ա բոլորին հետաքրքրում իմ ոնց լինելը, հմ։ Կարող ես լավ չեմ ու չգիտեմ։ Հասկացա։ Ինչ է անում Սամեր տանը։ Եկել եմ Եվային տեսնեմ։ Ինչ որ խնդիր կա։ Իմ աղջկա հայրը դու չես։ Նույնիսկ չհասցրի հարցնել, որտեղ ես եղել, ինչի ես երեխուն թողել։ Ախ, Անուշ, ես ինչ արեցիր դու ինձ հետ, ամեն ինչի սպասում էի, բայց ոչ սրան։ Անուշ! Եթե սա քեզ մոտ է եղել, ուրեմն դու ինչ-որ ժամանակ առնչվել ես իմ երեխու հետ։ Դու կդառնաս այն ճանապարհը, որն ինձ կտանի աղջկաս մոտ։ Եթե ժամանակին անկեղծությունս չգնահատվեց, ուրեմն հիմա արժանի էր դու ես ստին։ Մտածիր, որ ես ուրիշինն եմ եղել, ու դու երեխա չունես, սա կլինի ամենացավոտ ուրեժը քեզ համար։ Ճշմարտության գինը չիմացողներին սուտն ու կեղծիքն է հասնում։ Ես Եվայի հյուրն եմ, այ ինքը կորոշի, ես մնամ թե գնամ։ Երեխուս կյանքը կերար, հիմա ինչ ես եկել։ Մամա, թող ինձ իմ հյուրի հետ։ Բալես, հարգիր քեզ, հա, ու ստիպիր, որ սա քեզ հարգի։ Լավ, մամա, նկատիք ունենամ, իսկ հիմա մեզ հանգիստ թող։ Քանի որ իմ թոռնուհին ուզում ա, որ մնաս, նեղություն տամ ինձ հարցնեմ, ինչ կկամենաք։ Ոչ մի բան,
Շնորհակալություն, տատ։ Դու էլ կարաս գնաս։ Եթե վերադարձա, երեխուս դեմքին տխրություն տեսա կամ աչքերին արցունք ձեռքիցս չես բռցնի։ Մամա… Հասկացար։ Մամա… Հասկացանք։ Կուզես նստենք։ Ձերոնք ընենց հարցակվեցին իմ վրա, ոնց որ եկել էի աղջիկ ուզելու։ Իրանք էլ դեմ էին, կամ էլ աչքդ էին, հա, վախացնում։ Հան, ինչ կա։ Հասկացանք չես եկել ձեռքս խնդրելու, ինձնից էլ հազիվ ես ազատվել, չես վախեցել, որ էստեղ ես եկել։ Դե, չգիտեմ ինչ անցավ մտքովս, ուղղակի ուզեցի քեզ տեսնեմ, ուզեցի հասկանամ վերջի իրադարձություններից հետո վերականգնվել ես, թե չէ, քանի որ հիվանդանոցից հետո ես քեզ չեմ տեսել։ Մի խոսքով անհանգստացել ես ինձ համար, սիրտը ցավացել է։ Դե, այն, որ ես հիմա ստեղ եմ, այդ դրա ապացույցն է։ Լավ, հիմա հաստատ չես ուզում ինչ-որ բան ուտես կամ խմես։ Չէ, ես արդեն գնում եմ։ Ես քեզ կճանապարհեմ։ Չէ, պետք չէ։ Եթե քեզ ինչ-որ բան պետք լինի, առանց մի վարկյան մտածելու կզանգես ինձ, լավ։ Մերսի, հաճելի է։ Ինչի՞ չես պատասխանում։ Ալո։ Արամ, ո՞նց ես, ինչի՞ չէիր զանգում։ Վրաս մի բան գցեմ, կամ քեզ ճանապարհեմ։ Այդ որտեղ ես։ Լավ, Արամ ջան, ոնց որ շատ զբաղված ես, քեզ չանհանգստացնեմ։ Ելեն, ցովը տանեմ, ինչ ես խառնվել իրար ախր, եկել եմ Եվային տեսնեմ ընդամենը։ Հա, ես արդեն դա հասկացա, դրա համար չեմ ուզում քեզ խանգարեմ։ Լավ էլի Ելեն, գոնե հիմա խանդի տեսարաններ մի սարքի, հասկանում ես հիվանդա, էդ իմ վրա ազդել է, ասեցի մի հատ կամ տեսնեմ։ Լավ ես արել, հաջող։ Խոխ Ելեն, ես ինչ ձևի աղջիկ ես դու։ Իմ կյանքում եղել է մարդ, ում ես հավատացել եմ, որովհետև այն գիշեր ես քեզ խաբել եմ։ Ես քեզ ավելի ուշ կզանգեմ, հա կներես։ Ներեցություն մի խնդրի, մենք պետք է հանդիպենք, խոսալու բան կա։ Ոչ այսօր, հա, լավ չեմ մի քիչ։ Այսօր, հիմա, ու սա չի քննարկվում։ Չեմ վերցնելու, ինչքան ուզում ա թող զանգի, չեմ վերցնելու, հա, հենց տենց։ Էլ կարող ա խոսալու հնարավորություն տաս այդ մարդուն։ Յա, լուրջ, էդ դու Կարենին տվեցիր խոսելու հնարավորություն, թողեցիր, որ մի բար խոսի կամ արդարանա։ Վայ, Կարենի դեպքն ուրիշ ա։ Ինչն ա է ուրիշ։ Երեխա կա Ելեն ջան, երեխա, փաստված իրողություն, իսկ դու ընդամենը զանգել ես Արամին, Եվայի ձայնն ա լսվել։ Ուֆ, լավ, հա, հավես չունեմ, ես պարկում եմ քնել։ Պարկի, պարկի, տեսնենք կկարողանաս քնել։ Ոչինչ, ես ամեն դեպքում կփորձեմ։ Բա քնի, քնի, եթե հեռախոսդ ինչի գրկեցիր, պարկեցիր։ Ոչ մի բան չեմ անում, մեխանիկորեն սպասեց։ Ռոզիս, դու ինչ ես մտածում։ Ամեն ինչ պետք է իմանաս, չէ՞, ով ինչ ա մտածում, բայց մի անգամ չասեցիր, թե դու ինչ ես մտածում։ Մենք ոչ մեկս չգիտենք քո ներսում ինչ ա կատարվում, դե ասա, է։ Իմ ներսում ինչ լինում ա, ես հրապարակում եմ, չեմ սպասում, որ դուք հետաքրքրվեք։ Իմ մտքերը հիմա մենակ Այդայի մասին են։ Էդ դու էլ պտտվեցիր, պտտվեցիր, չի իմացար, որտեղ կանգնես, կանգնեցիր հենց Այդայի վրա։ Ինչ ես տվել սկեսուր մամայիս առնել չես կարողանում։ Ինձ ընդհանրապես դուր չեկավ Դավիթը նայ պահվածքը, Այդային լրիվ հունից հանել էր,
Այդ առումով ճիշտ ես, բայց անհանգստանալու ու զարմանալու պատճառ չկա, որովհետև վերջերս Դավիդովն ու Սկեսուր մամաս միշտ բախվում են։ Այս անգամ լրի ուրիշ բան էր։ Չգիտեմ կոնկրետ ինչեր չեմ կարող բացատրեմ, բայց պարզ երևում էր, որ սպառնում եմ։ Ու սպառնում եմ մեզնով։ Ես կգնամ կպատմեմ, հա, հենց հիմա։ Այլևս ականջի ետև չեմ գցելու։ Ուզում եմ ապրել առանց գաղտնիքի ու առանց կեղծիքի։ Ով կա այստեղ? Զարմանալի է, որ տիկինդ դեռ չի հեղեղել քեզ ինֆորմացիայով։ Ասեմ քեզ, որ եթե խոսքը այի աչքեր հաստատության մասին է, ես ոչ ցանկություն, ոչ էլ տրամադրություն ունեմ ինձ ծանրաբեռնելու կողմնակի խնդիրներով։ Կողմնակի խնդիրով չեմ կանչել։ Քո կյանքին վերաբերող և ինձ շատ հուզող հարցով ենք հանդիպել։ Հենց տեսա, թե ինչքան ես զանգել, հասկացա, որ ինչ-որ լուրջ բան կա։ Շատ ավելի լուրջ, քան կարող ես պատկերացնել։ Ժան, ես միշտ հարգել եմ ու հարգում եմ քեզ։ Ու ինձ տհաճա ու հասկանալի չի քո ես վերաբերմունքը։ Եթե խնդիր կա, իսկ այն կա, ասա, որ պարզենք։ Հիշում ես, մի օր խոսում էիր ինձ մոտ մի կնոջից, որին սիրել էիր նախկան Անին։ Չէ, այսօր իմ օրը չի։ Այո, իրոք քո օրը չի։ Գիտես ով է քո դիմաց նստած։ Այն աղջկա հայրը, ում դու կնության ես առել ու հետո փողոց չպրտել։ Երբեք չպիտի գտնես Սարոյան։
Որքան էլ այդան ջանա ճշմարտությունը քեզ բացահայտել չի հասցնի։ Ուղղակի չի հասցնի։ Ասում եմ, կարող է Արամը ինձ լավ էլ սիրում է, դե ուղղակի չի գիտակցում այդքանը։ Մամա, ասում եմ, կարող է իրան մի քիչ հանգիստ թողնեմ ու մտքերը կարգավորի, հետո գա ինձ մոտ ու մենք երջանիկ լինենք, հմ? Մամ, դու ընդհանրապես լսում ես, թե ես քո հետ ինչ եմ խոսում։ Հայարկե լսում եմ իմ աղջիկ։ Ինչը հա։ Մամ, ես քո հետ խոսում եմ, դու ինձ չես լսում։ Ու ընդհանրապես հեռախոսով տան մեջ մանգալու իմաստը չեմ տեսնում։ Խոսելը հանկարծ դժվարին մի բան դարձավ, չէ, Ավետ։ Արտահայտվել ես ուզում, բայց բառը չես գտնում։ Մտքերդ արտահայտելու համար։ Գիտեմ ծանոթ զգացումը։ Ժան, նույն զգացողությունը ես ունեցա, երբ պարզեցի, որ իմ աղջիկը եղել է քո կինը։ Իսկ դու նրա հետ ոնց ես վարվել։ Ժան, այդ, հասկանում ես, այդ ուրիշ թեմա է։ Դա այն թեման է, որին մենք հիմա կանդրադառնանք։ Հիմա դժվար թե դրան անդրադառնանք, որովհետև ես դեռ պարզելու բաներ ունեմ։ Ինձ հետաքրքիր չի, թե դու ինչ ես պարզելու։ Սարյան, ես այսօր անորոշության մեջ եմ։ Ինձ հետ այսօր այնպիսի բան ա պատահել, որ ես չեմ կարող քննարկել այն հարցը, թե ես ոնց եմ վարվել Անուշի հետ, բայց այն, որ Անուշը քո աղջիկն ա, ես դեռ պիտի հասկանամ։ Ինչ կա հասկանալու, ամուսնացել ես հետը ու չես իմացել, որ մանկատան աղջիկը։ Իհարկե իմացել եմ, բայց դա ինչ չի խանգարել, որ սիրեմ իրան, ընդունեմ, հավատամ իրան ու դեմ գնամ բոլորին, ընտանիքիս էլ։ Հավատալուց ես խոսում, ինչի հավատացող մարդը այդպես կվարվեր սիրած աղջկա հետ։ Դու չգիտես ինչ ա կատարվել։ Անին ինձ ասել ա, որ դու նրան փողոց ես շպրտել, քանզի չես հավատացել նրա մաքրությանը։ Սարոյան, ես քեզ նորից եմ ասում, դու չգիտես, թե ինչ ա կատարվել, որովհետև ես էլ չգիտեմ, թե ինչ ա կատարվում։ Ավետ, ես քո մասին միշտ լավ կարծիք եմ եղել, հիմա մի փորձիր անել այնպես, որ զղջամ դրա համար։ Ես էլ Անուշի մասին լավ կարծիքի չէի ներում ինձ նրա հետ վատ վարվելու համար, բայց պարզվեց սխալվել եմ։
Կար մամանա զանգել։ Երբ պապե։ Մի 10 րոպե առաջ։ Ո՞նց չես դեսե։ Անջատած ա եղել։ Հիմա էլ ինքը չի վերցնում։ Լավ մի անհանգստացի, ի՞նչ ես խառնվե իրար։ Երևի քնած ա։ Չէ, կար, եթե զանգելը հաստատ մի լուրջ բան եղել ա, ու հիմա իրա չվերցնելը ինձ ավելի ա անհանգստացնում։ Կար մի հատ քշի գնանք տենանք, էլի։ Այժմի։ Հա, կար, եթե վրաս չես ու չես վախենում Ռոզին տենալուց։ Ասում ես, սխալվել ես։ Ամենավատ բանը խաբված լինելն ա։ Ներկա պահին ես ինձ խաբված եմ զգում։ Ես ինչքան ժամանակ աղջկաս եմ փնտրում ու պարզում ա, որ նա շատ մոտ ա կանգնած եղել քեզ։ Մոտ էր, սրտիս էր շատ մոտ։ Նորից եմ ասում, ես ինձ մեղադրում էի, որ նա այդ վատ եմ վարվել, բայց պարզվեց սխալվել եմ։ Այ հիմա ասում եմ քեզ, ու ինքս էլ չեմ հավատում դրան, բայց պտի սթափվեմ, կանգնեմ հողին, զգամ իրականությունը։ Ասում ես, ամենևին սխալ չես եղել։ Քո աղջիկը ինձ իրոք խաբելա։ Լսիր, Ավետ, նա ինքն ա ինձ խոստովանել, որ ինչ որ մեկը եղել ա նախքան մեր ամուսնանալը, ու այդ երեխեն, որ ինձ սպասում էր, իմը չի։ Ընդամենը մի ժամ առաջ աղջիկը կանգնած էր իմ դիմաց։ Ես իր այդ հանդիպումից եմ այսքան վատ եկել։ Սարոյան։ Շատ լավ գիտես իմ տրամադրվածություն Հարամիտ հանդեպ, բայց չեմ խոսում, որ տրամադրությունը չպչացնեմ։ Թե չես խոսում, որովհետև դու չես էլ լսում ինձ։ Մամա, դու ինչ-որ բանով զբաղված ես։ Եվա։ Մամա, դու ինչ եկել ես տուն, շատ խառն ես։ Հեռախոսը ձեռքդ վերցրած, սենյակից սենյակ ես գնում։ Ո՞վ ա զանգում։ Եվա, դուք ես ես չես պահում։ Ուվ, մամա, չեմ ուզում տրամադրություն ես պճացնես, ես գնամ իմ Արամի մասին երազա։ Եթե տականքի մասին մտքերեք ես կարող են ժպիտ պարգևել, ես դեմ չեմ բանես։ Ինչքան պիտի սպասեմ, ինչ արեցիր։